բացատրում ձեր թույլտվությամբ։ Այս քրեական գործի մասին Ներողություն, Զառա ջան։ Տեսեք, այս քրեական գործը իրավական աճպարարության եւ մարդկային ողբերգության հերթական դրսեւորումն է։ Սկզբի համար սա։ Ես չեմ ուզում ուշանալ դատական նիստից, խնդրում եմ համբերությամբ լցվեք, կսպասեք, դուրս կգամ, բայց խնդրում եմ շատ կարճ իրար հետ համաձայնացրեք ինչ հարցեր, որովհետեւ մեկ այլ, չասեմ կարևոր, բայց պարտադրված հանդիպում է լինում։ Ձեր թույլտվությամբ շատ կարճ մի հարցադրում, պարոն նախագահ, ձեր առաջին գործով դատավորի համար ճակատագրական դարձավ։ Ճանապարհ տաք։ Դուրս։ Պարոն նախագահ, ձեր առաջին գործով դատավորի համար ճակատագրական դարձավ եւ ինքը համակարգից հեռացվեց։ Իսկ կլինի չհրեք։ Ու ձեզ է մեղադրում։ Ասում է Սերժ Սարգսյանի թիմը ասել էր առանց նախապայմանների կքննարկեն, հիմա չի ուզում։ Ոնց կվերաբերում եք։ Ոնց չեք ուզում Նիկոլին հեռացնել։ Բարի օր ձեզ։ Ես ձեզ չեմ թողնում ներս։ Պարոն Սարգսյան, դուք թեկնածուն եք նախընտրելի, եթե Էդմոն Մարուքյանը Բայց ես ձեզ խնդրեցի, չէ՞։ Դուք հնարավորություն ունենալու եք։ Հարցին պատասխանեմ, որ ով այդպես է մտածում, ուղղակի խորհուրդ տվեք, թող գնան խմբակցության հայտարարությունը ուշադիր կարդան։ Եթե հայերեն լավ չեն հասկանում, ես կխնդրեմ խմբակցության ղեկավարին, ինքը մանրամասնի կբացատրի։ Դե դուք ասել եք, որ Նիկոլ երկուսով չեք ուզում իրավիճակին չեք տիրապետել։ Հայտարարել է, որ Սերժ Սարգսյանը իրավիճակին չի տիրապետել։ Ձեր հրաժարականից 5 օր առաջ դուք ասել եք, որ ամեն ինչ փաստի տակ էր, այսինքն ձեր հրաժարականն էլ է փաստի տակ։